աստված նոյ ժամանակ մեծ ջրերեր գալավ, եւ այդ ջրերերից ազատվեցին 8 հոգիներ. Նոյը, իր կինը, 3 տղաները եւ 3 հարսները. Եվ գրված է ծննդոց 9-րդ գլուխ 18 համարում, նոյի որդիները, որոնք տապանից ելան, Սեմը, Քամը եւ Հաբեթը, սրանցից բոլոր երկիրը տարածվեց։ Ազգերը սրանցից առաջացան։ Եվ մենք հայերս առաջ ենք եկել Հաբեթի ցեղից, Հաբեթ, Գոմեր, Թորգոմա եւ Հայք։ Եվ նաեւ մենք կարդում ենք Գործ Կարաքելուց 17-րդ գլխում 24-ից 27 համարներն են, Պողոս Առաքյալը գնացել էր Աթենք եւ անծանոթ Աստծուն մի սեղան տեսավ։ Եվ առի դա հանդիսացավ, որպիսի ինքը Աստծո խոսքը այնտեղ խոսի։ Եվ հետեւյալ ձևով խոսեց. Աստված, որ աշխարհը ստեղծեց եւ անոր միջի բոլոր բաները, նա երկնքի ու երկրի Տերը լինելով, ոչ ձեռագործ տաճարների մեջ է բնակվում, ոչ էլ մարդկան ձեռքով կպաշտվի բանի մը կարոտի պես, ինչպես օրինակ Բուդդայի առջև ուտելիք են դնում, չէ, որ խեղճը սոված չմնա, քանզի ինքը կուտա ամենքին կյանք եւ շունչ եւ ամեն բան, բոլոր ազգերը մեկ արյունից արավ, որպիսի բոլոր երկրի վրա բնակեն բոլորը, եւ որոշված ժամանակներ հաստատեց ու նրանց բնակության սահմաններ Աստված գծեց։ Աստված փնտրելու համար, որպիսի խարխավելով զինք գտնեն, թեպետ եւ մեր ամենքից էլ հեռու չէ։ Ուրեմն ազգերին Աստված դրեց տարբեր տեղերում։ Ճիշտ է, դարերի ընթացքում այդ դրված սահմանները փոխվեցին, քանդվեցին։ Պատերազմների հետևանքով ազգեր վերացան, ազգեր ձուլվեցին։ Թուրքերը այսօր, որ այդ տարածքում գտնվում են, նրանք քանի տարի այնտեղ են, այս ազգը քոչվոր էր, եւ եկան գրավեցին, այսօր մեծ տարածքի տեր են դարձած, իրենց երկիրն է հանդիսանում։ Սակայն ներկայիս գործում է մասնավոր հաստատված կոնվենցիաներ, դաշնագրեր, որով հաստատված է երկիրների սահմանները։ Նաև գոյություն ունի ազգերի ինքնորոշման իրավունքը, ինչպես Արցախի պարագային, որպես ազգ իր ինքնորոշումն է գտել եւ ազատ երկրի կարգավիճակով հիմա շարունակում է իր ընթացքը։ Ամեն երկիր իր բնակչին տվել է քաղաքացիություն, citizenship, եւ դրա որպես ապացույց ամեն ազնվորություն ունի անձնագիր, passport, մշտապես եղել են եւ կան արտագաղթողներ, արտագաղթը մշտապես է եղել այս վերջին ժամանակների մեջ շատ ավելի զորավոր ձևով, մարդիկ փնտրում են, որպիսի գնան այնպիսի տեղեր, այնպիսի երկրի քաղաքացի դառնան, որտեղ կյանքը ավելի բարիկեցիկ է, որտեղ ավելի շատ մարդուն տրված ազատություններ կան, դրա համար մարդիկ տարբեր միջոցներ են կիրառում, օրինական ճանապարհ եւ զարդուղի ճանապարհներ, անօրեն ճանապարհներ, օրինակ տարեկան 100 հազարավոր անձեր Մեքսիկոից Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանը կտրելով մտնում են այս երկիր։ Անօրեն ձևով հազարավորներ եւ տասնյակ հազարավորներ Հյուսիսային Աֆրիկայից լաստանավերով եվրոպական երկրներ են գնում եւ ամենամոտը նրանց Իտալիան է, եւ այդ լաստանավերի վրա այնքան շատ մարդիկ են լցվում, որ հաճախ լաստանավերը խորտակվում են, այդ մարդիկ էլ հետը միասին խեղդվում են, այս ռիսկին են անգամ գնում, միայն թե իրենց նպատակներին հասնեն։ Ցավոք սրտի պիտի ասենք, որ լայնածավալ արտագաղթ կա նաև Հայաստանից, շատերը խեղճեր, իրենց մտքի մեջ անգամ բարեկեցիկ կյանքի այդ երազը չկա, միայն հանապազորդ հաց իրողություն է դարձել, որտեղ հաց, ենտեղ կաց։ Մոտ 20-25 տարի առաջ, երբ որ
Հայաստանից արտագաղթերը սկսել, ոմանք այպանում էին գնացողներին ասելով, որ գնում են բանանուտ են։ Բայց տարիներ անցավ, այդ ասողները իրենք էլ սկսեցին արտագաղթել, ինչի համար ավելի շատ բանանուտելու։ Գաղթողների համար կարևոր չէ, որ երկինն են գնում, ներկայիս գաղթողները, գնում են Ռուսաստանի մի գյուղ կամ Եվրոպայի մի երկրի անտառում եղած այդ ճամբարները, որտեղ տարիներով էլ մնում են, նախընտրում են այնտեղ մնան, բայց հետ չգնան, զարմանալի է, չէ։ Հնարավոր չէ մեղադրել մարդկանց, որովհետև երբ որ գիշերվա կեսին երեխան գալիս է մայրիկին, ասում է, չեմ կարողանում քնեմ, սոված եմ, հաց տուր, եւ մայրը հաց չունի երեխային տալու, ինչպես կարող ես այդպիսին մեղադրել, որ լքում է հայրենիքը եւ գնում է։ Գոյատևման խնդիր է, ճարահատյալ են մարդիկ այդ բան անում, ուր որ հասնում են մարդիկ, ձգտում են այդ երկրի քաղաքացիությունը ընդունեն։ Անշուշտ գիտեք, հազվագյուտ բացառություններ էլ կան, որ ասենք մարմարապատ ներսից դրսից շքեղտուն ունի, թանկարժեք մեքենա ունի, բայց այդ ամենը թողնում է, ավելի լավին է գնում, որ Հոլիվուդ Հիլզի վրա շքեղտաճար ունենա։ Այդպիսին էլ կան, թեև դրանք բացառություն են։ Լքողներից ոմանց համար շատ ավելի լուրջ խնդիրներ կան։ Օրինակ, երիտասարդի երեխային պիտի տանեն բանակ, բայց չի ուզում երկու տարվա մղձավանճ ունենալ, որ ամեն մի հեռաձայնին իր սրտի մեջ ահընկնի, որ հիմա չնի զանգեցին ասեն, որ տղատ ինքնասպան է եղել, կամ էլ ընկերը պատահաբար կրակել և նրան սպանել է, այնպես որ նախընտրում է երկրից դուրս գալ։ Մարդկանց մի ստվարխումբ չի կարողանում դիմանալ սոցիալական անարդարություններին, մարդկային ամենատարական իրավունքների ոտնահարմանը։ Օրենքի կիրառությունը միայն հասարակ քաղաքացիների համար է, բայց ոմանք արտոնյալ են, որ կամ մենաշնոր, այսինքն մի որոշ մարդիկ են ամբողջ շուկան կարգավորում, իրենք են որոշում, ինչ ապրանք պիտի գա, ինչ գնով պիտի ծախեն, և խեղճ բնակցությունը թող կարողանա դիմանա այդ բաներին։ Համատարածք աշխարհակերություն, անպատժելության մթնոլորտ, կոռուպցիա, հովանավորչություն և պետական, կառավարական ծրագրերը կազմվում են ախպերական կապերի հիման վրա։ Մարդ հանցանք է գործել, բանտ չի գնում, տուժողն էլ վախենում է բողոքել, որովհետև այդ գործ իր վրա կսարքեն, իրեն բանտ կնստացնեն, ինչպես մարդիկ դիմանան։ Եվ որ ոստիկանական համակարգը փոխանակ օրինախախտներին պատժելու, փոխանակ քաղաքացիների իրավունքները պաշտպանելու, փոխարենը սպասարկում է իշխանություններին։ Եվ մարդիկ իրենց զգում են անպաշտպան, այդ ապահով հասկացողությունը դարձել է միայն լոզունգ, միայն սլոգան, ինչպես անգլենով ասում ենք։ Համատարած վախի մթնոլորտ կա, այլախոհությունը հալացվում է, օրը ցերեկով ազատամարտիկներին իրենց ընդդիմադիր հայացքների համար ծեծի են ենթարկում, այս մարդիկ գնացին, որպեսզի այն ստոր արարածները, որ այդ մարդկանց ծեծեցին, գնացին այս մարդիկ, որպեսզի այդպիսիներին և նրանց ընտանիքներին պաշտպանեն, բայց այսօր այդ ազատամարտիկներին ամեն տեսակի հալածանքի և ծեծերի են ենթարկում։ Եվ եթե այլևս ապրելը անկարելի է, մարդիկ ձգտում են, ինչ միջոց է լինի, որ երկիրն է լինի, միայն թե դուրս գան, ուրիշ տեղի քաղաքացիություն ձեռք բերեն, որտեղ որ իրենց երեխան սոված անկողին չի գնա և իրենց իրավունքներն է քիչ թե շատ կպահպանվեն։ Այսքանը սիրելներ, իրողությունից միայն մեկ կաթիլ է, որ ձեզ բերեցինք։ Ինչպես էլ որ դասավորվեն կյանքի պարագաները, որ երկրի քաղաքացի լինես, կարճատև կյանքի համար է։
Քանի տարի է? 70. Աստու խոսքը այդպես է ասում, Սաղմոս 90:10 ասում է. Մարդու կյանքի օրերը 70 են, եթե ուժով զորությունով 80 էլ լինեն, դրանց փառքը տառապանք և ցավ է, ուրեմն կարճ կյանքի համար է. Լավ է, որ այնպիսի երկրում ապրես, որտեղ մարդկային ամենատարական իրավունքները պաշտպանվում են, խոսքի ազատություն կա, հավատալիքի ազատություն կա, սահմանադրությունը գործում է, օրենքները գործում են, այդ ամենը շատ լավ է։ Օրինակ Պողոս առաքյալը Հռոմի քաղաքացիություն ուներ և դա իրեն առավելություն էր տալիս։ Կարդան Գործ քաղաքելոց 22-րդ գլխից 22-29 համարները, Պողոս առաքյալ, երբ որ խոսում էր, որ Աստված իրեն դրեց հեթանոսներին առաքյալ լինելու և վկայեց տիրոջ փրկագործությունը, նաև այսպես ասաց, 22 համար, հոն եղողները միջև այս խոսքը ականջ դրին իրեն, ետքը ձայներին վերցուցին ուսին, վերցրու աշխարեն այդ մարդը, քանզի չի վայելեր ատոլ ողջ մնալ, երբ կկանչրտվեին և հանդերսները կնետեին ու փոշին դեպի օդ կցանեին, հազարապետը հրաման արա, որ զանիկա բերդ մտցնեն, ըսա որ ծեծով հարցուփորձնեն, որպիսի գիտենան, թե ինչ հանցանքի համար անոր դեմ այսպես կկանչրտվին։ Երբ կաշի կապերով զինք կապեցին, Պողոս վերակացու հարապետին սավ, օրինավոր է հռոմեացի և չդատապարտված մարդ մծեցել, այլ կերպ ասած, ես Հռոմի քաղաքացի եմ և իրավունքներ ունեմ, դուք ինչպես եք ինձ հետ այդպես վարում։ Հարապետը, երբ Անիկա ասիկա լսեց, գնաց, հազարապետին պատմեց և ասավ, ինչ պիտին ես, վասնզի այս մարդը հռոմեացի է։ Հազարապետն ալ քովը գնաց և ասավ անոր, ասենձի, դուն հռոմեացի ես։ Պողոս էլ ասավ, այո, հազարապետը պատասխան տվավ, ես շատ ստակով ձեռք բերի այս քաղաքացիության իրավունքը, կաշարք տվեցի, որ հռոմեացի քաղաքացի դառնամ։ Պողոս ասավ, ես բուն ատոր մեծ ծնած եմ, անոնք, որ զինք պիտի փորձնեին, շուտ մեր հեռացան իր մեր և հազարապետն ալ վաղցավ, երբ իմացավ, թե հռոմեացի է, որովհետև զանիկա կապել էր։ Ուրեմն, այսպիսի մի երկրի քաղաքացի լինել, որտեղ մարդկային իրավունքները պաշտպանվում են, դա լավ է, դա լավ է, սակայն նորից ասենք, որ կարճ կյանքի համար է, այս երկրավոր կյանքի համար է։ Հիմա մարդիկ դառնում են Միացյալ Նահանգների քաղաքացի, հպարտության զգացումը իրենց մեջ չէ, աշխարի ամենազորավոր և բարեկեցիկ երկրի քաղաքացի են իրենք դարձել։ Սակայն այդ քաղաքացիությունը իր մահվան հետ միասին վերջանում է։ Եթե մեկը ամենաբարեկեցիկ և ամենաազդեցիկ երկրի քաղաքացի լինի և ունենա ամեն բան, ապահոված լինի ամեն ձևերով և ամեն կերպերով, սակայն չունենա երկնային քաղաքացիություն, heavenly citizenship, ողորմելի մեկն է, որտև ինքը դժողքի խանձված բնակիչ պիտի դառնա։ Սակայն եթե մեկը ապրում է մի երկրում, որտեղ մարդկային իրավունքները ոտնահարվում են, բռնադատվում են, ուտելու անգամ հաց չունի, շատ ծանր սոցիալական վիճակի մեջ է գտնվում, սակայն երկնային քաղաքացիություն ունի, օրտնված է, երանելի է։ Տեսնում եք տարբերությունը, շատ մեծ տարբերություն, ունեմն թեև մարդկային տեսանկյունից, այստեղ կամ այնտեղ ապրելը տարբերություն է անում, բայց կարևորը երկնային քաղաքացիություն ունենք, թե ոչ։ Այս կյանքը, սիրելիներ, հովի նման է, քամիի նման է, ինչպես Աստուխոսն է ասում, պիտի անցնի, այդ երանությունները, որ ասեցինք, երկնային երանությունները շուտով պիտի գան։ Բայց ինչպես մեկը ձեռք գցի այդ երկնային քաղաքացիությունը։ Թղթեր լրացնենք, ում դիմենք, փաստաբան բռնենք,
ովեն ներկայիս լավ այդ գործանում։ Ի դեպ ասեմ, նրանք ովքեր որ գաղթականական հարցերով զբաղվում են, այդ փաստաբանները աշխատանքի գործի պակասություն չունեն։ Այդքան մարդիկ փորձում են, շատ մարդիկ փորձում են գաղթել այս երկիրը։ Որևէ երկիր գաղթելու համար ինչ անվերջանալի թղթաբանություններ է արվում։ Այդպես չէ, հա՞։ Այս լրացրու, այն լրացրու, նկարները պիտի ուղարկես, մատնահետ պիտի տաս, ամեն բաներ, ամիսներով, տարիներով սպասի, ուղևորության համար հսկայական ծախսեր, դեսպանատների ճանապարհները պիտի չափչփես, գնաս և գաս միջև գործդ լինի, մաքսակետեր պիտի անցնես, և սկզբնական ինչպիսի նախատեսված և չնախատեսված դժվարություններ կան, միջև որ հարմարվես այդ երկրում, ի վերջո քաղաքացիություն ստանաս։ Նայեք, երկնային քաղաքացիությունը այնքան դյուրին է, այնքան հեշտ է, առաջարկը Աստծո կողմից ներկայացված է, թղթաբանությունների պետքություն չկա, դրամ փող որևէ ձևով չպիտի ծախսես, որևէ դեսպանատուն գնալու անհրաժեշտություն չկա, փաստաբան բռնել պետքություն չունես։ Տերը առաջարկեց այդ երկնային քաղաքացիությունը, և այդ քաղաքացիությունը անգին է, հավիտենական է, որովհետև հավիտյան չես մեռնելու, ինչպես երկրի վրա մարդիկ մեռնում են, իրենց քաղաքացիությունը դադարում է։ Մեկ բան է պահանջվում, տիրոջը պիտի ներկայանաս ապաշխարությամբ, պիտի ապաշխարես քո մեղքերից, որտեվ երկինք մեղք չի կարող մտնել։ Ուրեմն այս քաղաքացիությունը գնված է Հիսուսի արյան արժանիքով, Հիսուս սրա համար վճարած է։ Երբ որ ապաշխարությամբ տիրոջ առջև են գալիս, մեր մեղքերին թողություն է լինում, և հրճակվում է, որ մենք երկնքի քաղաքացիներ ենք, երկնային Երուսաղեմի քաղաքացիներ։ Երկրների քաղաքացիները անձնագրեր ունեն, բա մեզ մի անձնագիր, մի բան տրված է, թե չէ, ունենք անձնագիր։ Այո, անձնագիր ունենք, այն շոշափելի չէ, մեր ձեռքը չէ, բայց տեսեք Աստծո խոսքը ինչ ասում, Եփեսացիս առաջի գլուխ 13-14 համարը։ Երբ լսեցինք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգի կնիքով կընկվեցինք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է, մինչև որ ժառանգության տերը դառնանք։ Տրվեց, ներսից այդ կնիքը Աստված դրեց, մենք պատկանում ենք երկնքին, երկնքի քաղաքացիներ դարձանք հավատքով, Հիսուսի արյան շնորհքով։ Այս քաղաքացիությունը, սիրելիներ, հավիտենական է անվախչան դարերի համար է։ Պողոս առաքյալը Ֆիլիպեցիներին գրված նամակում, Ֆիլիպեցի 0-րդ գլուխ 20-21 համարներում հետևյալն է գրում. Բայց մեր քաղաքականությունը երկինքն է, որտեղից կսպասենք փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգե մեր խոնարհ մարմինը, իր փառավոր մարմնին կերպանակից լինելու այն զորությունով, որ կարող է ամենքը իրեն հնազանդեցնել։ Մեր քաղաքականությունը, և ուրիշ մեկ բացատրություն գրված է, կենցաղավարությունը երկնքում է։ Բնագրին դիմենք, բնագիրը շատ ավելի լայնածավալ բացատրություններ է տալիս։ Պոլիթեումա բառը, որ նշանակում է թե քաղաքականություն և թե քաղաքացիություն, բայց քաղաքականություն և քաղաքացիություն իրար հետ ինչ կապ ունեն։ Երկնային Երուսաղեմի քաղաքացի Աստծո գործերի, Աստծո քաղաքականության մեջ ընդգրկված մեկը։ Ինչպես Տեր Հիսուսին, երբ որ իր մայրը տաճարում տեսավ, ասավ, այստեղ ինչ ես անում, քեզ ենք փնտրում, ասաց, և ես իմ հորս գործերի մեջ պիտի լինեմ։ Երբ որ մենք
դարձանք երկնքի քաղաքացիներ, այդ պահից ի վեր մենք Աստծո գործի մեջ մտանք, Աստծո դաշտի մեջ մտանք. Անգլերեն գրված է citizenship, քաղաքացիություն, ռուսերեն էլ գրված է «Նաշե ժիտելստվո», մեր բնակությունը. Ուրեմն, այս բոլոր բացատրությունները միմյանց լրացնում են. Այո, մեր բնակության վայրը, մեր քաղաքացիությունը, մեր քաղաքականությունը, մեր կենցաղավարությունը, մեր ամեն բանը երկնքում է. Օ՜, այս որքան ծայրահեղ մտքեր են սրանք, ծայրահեղ են այս մտքերը, սրանք իրականություն են, թեև մենք երկրի վրա մեր կյանք ունենք, բնականոն ընթացքով մեր կյանք ընթանում է, սակայն այստեղից մենք արդեն ապահովել ենք երկնային քաղաքացիությունը. Պողոս առաքյալի փափագը, գնալ և Քրիստոսի հետ լինել ավելի աղեկ է, շատ էր փափագում գնալու, անշուշտ արհեստական միջոց չպիտի ձեռնարկեր գնալու համար մեռնել գնալու, Աստված իր ժամանակը ունի, ասում է, բայց ձեր մոտ մնալը Աստծո գործին ավելի օգտակար է, այնպես որ նեղն եմ մնացել, շատ մեծ փափագ ունեմ երկինք գնալու, բայց դեռևս գործ ունեմ երկրի վրա, Աստված իր միջոցով պիտի գործեր. Հովանու 14-րդ գլխում Տեր Հիսուս այսպիսի խոստում տվեց մեզ. Հովանու 14:1-4 համարները. Սրտերնի չխրովի, Աստծո հավատացեք, ինձ էլ հավատացեք. Իմ հորս տանը շատ բնակարաններ կան, հապա թե ոչ, ես ձեզ պիտի սեի, հիմա կերթամ, որ ձեզի տեղ պատրաստեմ, և եթե երթամ ու ձեզի տեղ պատրաստեմ, նորեն պիտի գամ, և ձեզ քովս առնեմ, որպիսի ուր որ ես եմ, դուք էլ հոն ըլակ, ուր որ կերթամ, գիտեք, ճամփանել գիտեք, այո իմացանք ճանապարհը, գիտենք, Թոմասի նման այլևս չենք ասում, որն է այդ ճանապարհը, որովհետև Հիսուս ասաց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, Հիսուս խոստացավ, գնաց մեզ համար, բնակարաններ պատրաստի, տեղ պատրաստի, և դուք պատկերացրեք դրանք ինչպիսին պիտի լինեն, երկրի վրա այդպիսի բնակարան գոյություն չունի, որպիսի անգամ մենք համեմատենք, որովհետև մեր խելքից մտքից վեր բաներ են սրանք, և Տերը իրենց սիրողների համար պատրաստեց. Գիտեք հաճախ ինչու համար է, որ հավատացյալները դեռևս ուզում են, որ այս մարմնի մեջ մնան, այս երկրի վրա մնան, խորը ծերության հասնեն, հետո նոր իրենց մահից հետո կգնան երկինք, որտև երկինքի վրայով գիտություն չունեն, չգիտեն, որ այդ երկնային կյանքը ինչպիսի մի տեղ է, նրանք պատկերացնում են, որ մահացան, իրենց հոգին այդպես եթերի նման մարմնից դուրս կգա և կգնա օթերի միջով այսպես, Տեր Հիսուս երկինք ինչպես գնաց, փառավորյալ մարմնով, այդ մարմինը շոշափելի էր թե չէ, նյութական էր թե չէ, այո նյութական էր, թեև հոգեղեն աշխարհի սկզբունքներով ստեղծված մարմին է դա, այնպիսի մի մարմին, որի առջև ոչ մի արգելք չկա, որ դռներ և պատուհանները փակ լինեն, կարող է մտնել հայտնվել սենյակի մեջ, ինչպես Տեր Հիսուս ցույց տվեց այդ բանը, մեկ ակնթարթի մեջ հազարավոր մղոններ կարող է կտրել և գնալ, Հիսուս երկնքում նյութական մարմնով է, ինչ եք պատկերացնում, երկնքի թագավորությունը նյութական տեղ չէ, անշուշտ որ նյութական է, Աստծո գահը այնտեղ կա, եթե նյութական չլներ, Հիսուս ինչ էր խոստանում, օդի մեջ բնականներ պիտի պատրաստեր մեզ տաներ, ուրեմն այն նյութական մի տեղ է, այն ամենափափագելի մի տեղն է սիրելիներ, Պողոս առաքյալ այս բանը շատ լավ գիտեր, և իր փափագը հայտնում է, գնալ և Հիսուսի հետ լինել, շատ ավելի աղեկ է, շատ ավելի փափագելի է, եթե դու սիրելիս վերստին ծնունդ ունես, դու քեզ համար երկնային քաղաքացիությունը, վերին Երուսաղեմի բնակիչ լինելը ապահովել ես. Երբ որ ասում ենք վերստին ծնունդ, ամեն ատեն նաև պետքությունը կա որոշակի բացատրություն տալու, որովհետև ոմանց բացատրությունը հետևյալն է, որ
Եվ որ մանուկին ջրի մեջ են մտցնում եւ հանում են, ասում են վերստին ծնվեց։ Նման բան գոյություն չունի։ Հիսուս ասաց, եթե վերեն երկնքեն չծնվեք, այն գրված ջրի ծնվածը լուտրոն է, որ նշանակում է մաքրվելու միջոցով։ Իսկ մեզ մաքրողը ի՞նչն է, մեր մեղքերից, մեր աղտերից ի՞նչն է մաքրում, Հիսուսի պատվական արյունը։ Եվ նաև Աստծո խոսքը ունի իշխանությունը և զորությունը մեզ մաքրելու։ Եթե մեկը վերևից չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Եվ սա գիտակցական մի մոտեցում պիտի լինի։ Մեկը պիտի գիտակցի մեղավոր լինելը, պիտի խոստովանի, ընդունի Հիսուսին որպես Տեր և Փրկիչ, և Հիսուս իր արյունով նրան մաքրելով իշխանություն կտա Աստծո որդի դառնալու, հետևաբար նաև Եկնային Երուսաղեմի քաղաքացի լինելու։ Բայց երկրավոր կյանքը, այս երկրում էլ ապրում ենք, չէ՞, քաղաքացի ենք, պակաս քաղաքացի ենք, հա՞։ Տեսեք Աստված ինչպես է բնորոշում մեր երկրի վրա ապրած կյանքը, որ մենք անցորներ ենք, պանդուխտներ ենք, օտարականներ ենք, ինչու՞, որտեղ մեր կյանքը ժամանակավոր է, և նաև այս աշխարհի իշխանը Սատանան է, խաղի կանոնները, մարդկության ընթացքը նա է գծել, այդպես է առաջնորդում մարդկանց։ Ի վերջո բոլոր մարդիկ այս երկրի վրա հյուրեր են, որտեղ այն ժամանակավոր է և անցողիկ է։ Մի շատ հարուստ մարդ կար, որ շատ արճարներ, շատ հոտեր ուներ, շատ ստացվածքներ ուներ, իր տանը ծնված 318 ծառաներ ուներ, իր տանը ծնված։ Ինչ էր այդ մարդու անունը? Աբրահամ։ Ինչպես ապրեց այս մարդը երկրի վրա, այդչափ ստացված ունի, ամեն բան կարող էր անել, այնքան ստացված, որ քաղաքներ կարող էր սարքել, բայց կարդանք Եբրայցի 11-րդ գլուխ 9-ից 10 համարները և նաև 16 համարը։ Հավատքով պանդղտացավ ավետյաց երկրի մեջ, ավետյաց երկիր իրենց խոստացվեց, չէ, որպես թե օտարության մեջ պանդուխտ եղավ և օտարական եղավ, վրանների մեջ բնակեցավ Իսահակի, Հակոբի հետ մեկտեղ, որոնք իրեն հետ ժառանգորդ էին նույն խոստումին, վրանների տակ բնակվեց, չէր կարող քարեղեն շինություններ պատրաստել, կարող էր, բայց գիտեր, որ ժամանակավոր է, անցողիկ է, և տեղից տեղ էին տեղափոխվում, այսօր սիրելիս դու պետքություն չունես գնալու վրանի տակ բնակվելու քո տունը թողելով, Աստված այդ չի ասում, սակայն, վասնզ ինքը կսպասեր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը և արարիչը Աստված է, Տեր Հիսուս է այդ քաղաքի ճարտարապետը, արարիչը, ինքը հոր մոտ ճարտարապետ էր աշխարհի սկզբից առաջ, տեսնում եք Աբրահամի կյանքի ընթացքը, այլ կերպ ասած, իր ամբողջ ուղղվածությունը այս երկրավոր կյանքի վրա չէր, գիտեր, որ ամենալավագույնը պիտի գա, որ մեր ունեցածները մենք ընդհանրապես չենք կարող անգամ համեմատել։ Երեք հավատացյալներ կան, որ հաճախ տրտնջում են, այս բանը չունեմ, այն բանը չունեմ, և միայն տեսնում են չտեսնված բաները, այն ինչ որ չունի, այդ է տեսնում, բայց չեն տեսնում իրենց ունեցածները, չեն տեսնում, որ իրենք Եկնային Երուսաղեմի քաղաքացիներ են, որ Հիսուս, որ հարուստ էր աղքատացավ, որպիսի իր աղքատանալով դու հարստանաք, Քրիստոս ունես, ամեն բան ունես իմացիր։ 16 համարը։ Բայց հիմա լավագույն գավառի մեկը փափագին, այսինքն Եկնավորին, ուստի ամոթ չի համարեր Աստված անոնց Աստվածը կոչվիլ, վասնզի ինք անոնց քաղաք մը պատրաստեց,
Լավագույնը դեռ արժեվում է սիրելներ։ Լավագույնը, գերազանցը, անհամեմատելին։ Եվ քանի որ մենք Աստծո զավակներ դարձանք հավատքով, Եփեսացի 2-րդ գլխի 19 համարում մեզ համար հավելյալ բացատրություններ կան։ Սրանից հետո, սիրելներ, դուք օտար ու պանդուխտ չեք։ Այնտեղ նշվեց, որ մենք պանդուխտ ենք, օտարական ենք, չէ՞։ Մենք օտար եւ պանդուխտ չենք, հապա սրբերի քաղաքացիները եւ Աստծո ընտանիքը։ Այսինքն մենք մաս ենք կազմում վերին Երուսաղեմի քաղաքացիների, ինչպես որ նրանք այդ քաղաքացիություն ունեն, մենք էլ երկրի վրա արդեն այդ քաղաքացիությունը ստացել ենք։ Նաև Պողոս Առաքյալը գրում է, որ մենք այստեղ դրված ենք երկրի վրա որոշակի գործի պաշտոնի համար։ Եվ գրում է. Տիրոջ կողմից դեսպանություն ենք անում ձեզ։ Պողոս Առաքյալին լավ էլ 20,000, չէ՞, գլխավոր դեսպանը երկրի վրա Աստծո կողմից, հա՞, այդ նվիրյալը, արժեր։ Սա նշանակում է նաև մենք էլ այդ դեսպանատան ներկայացուցիչներն ենք տարբեր տեղերում։ Պատահական չէր, որ Տեր Հիսուս ասաց, դուք եք աշխարհի լույսը, ինքը չգիտեր, որ մենք մեղավոր մարդիկ ենք, չգիտեր, որ տկարություններով պաշարված ենք, գիտեր, բայց անվանեց, դուք եք աշխարհի լույսը, այդ լույսը Քրիստոս է, ուրեմն այդ Քրիստոսի լույսը մենք մարդկանց պիտի տանենք, թե խոսքով և թե շատ կարևոր է նաև մեր կյանքով, մեր վարվեցողությամբ աստվածային սկզբունքները պահպանելով։ Ուրեմն երկնքի քաղաքացիներ երկրի վրայից։ Մեկը, որ ուրիշ երկիր պիտի գաղթի գնա, սկսում է պատրաստվել, չէ՞։ Այն, որ իր ճամպրուկներն է պատրաստում, գնում է ապրանքները, որոնք իր գնալու երկրում արժեք ունեն, մարդիկ կան շատ ավելի խորանում են, օրինակ, պիտի մի երկիր գաղթի, որի լեզուն չգիտի, դեռ իր գտնված վիճակում սկսում է այդ լեզուն սովորել, և շատ ճիշտ է անում, որպեսի դժվարություն չքաշի, երկրի օրենքներին է ծանոթանում, մշակույթին է ծանոթանում, մտածելակերպը, ինչպիսին է մենթալիթին, և նաև փորձում է զգուշանալ արատավոր բաներից և շատ ու շատ բաներ։ Պողոս Առաքյալը Կողոսացիներին գրած նամակում հետևյալն է ասում, Կողոսացի 3-րդ գլուխ, առաջի 4 համարները։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, մենք առել ենք, թե չէ Քրիստոսի հետ հարություն, հա, ստեղ ենք դեռ, այո, հավատքով մենք Քրիստոսի հետ հարություն ենք առել, անգամ Քրիստոս իր աթոռն է մեզ նստեցրել, հաճախ տեղյակ չենք, հա, Աստծո մեծամեծ գործերը, Քրիստոսի հետ հարություն առաք, ուրեմն վերի բաները փնտրեցեք, ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը, վերի բաների վրա մտածեցեք, այս ինչ վերի բաներ են, Աստծո թագավորությունը, վերին Երուսաղեմը, նրա մեջ պատրաստված հրաշալիքները, զմայլվանքները, որ երբեք մենք դրա փորձառությունը չունենք, չենք տեսել, սակայն հավատում ենք, որ Աստծո բոլոր գործերը կատարյալ են, ոչ թե այս երկրի վրայիններին, Աստված չի ասում, կենցաղիդ համար մի մտածի, կենցաղիդ համար մի գործի, այդպիսի բան չի ասում, բայց քո գլխավոր թիրախը, գլխավոր մտածելակերպը ո՞րն է, երկրավորը թե երկնայինը։ Վասնզի դուք մեռաք, ես էլ մի ուրիշ հարց, կենդանի ենք, այո, մենք հավատքով Քրիստոսի հետ մեռանք, Քրիստոսի հետ հարություն առանք, և ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի մեջ, երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ատեն դուք էլ անորդ փառքով պիտի հայտնվիք, այդ երանելի օրը պիտի գա սիրելիներ, և այն շատ մոտ է, այնպես որ մենք պիտի գաղթենք, պիտի գնանք մեկ ակնթարթի մեջ, ինչպես մենք անցյալ անգամ խոսեցինք հափշտակության վրայով, մեկ ակնթարթի մեջ, աչք փակել
բացելու մեջ հափշտակությունը պիտի տեղի ունենա եւ մենք մեր վերջնական կայանատեղին մեր վերջնական քաղաքացիությունը պիտի ստանանք հավիտյանս հավիտենից այնտեղ լինելով հետեւաբար մենք երկնքի քաղաքացիներ ենք կարևոր սկզբունքներ կա որ մենք պիտի կիրառենք ինչպես Աստված ասում է երկինք մեղք չի կարող մտնել բայց մենք մեղավորներ ենք ու մեղքեր էլ գործում ենք ճիշտ է որ Տիրոջը խոստովանում ենք անկեղծությամբ եւ Հիսուս Քրիստոսի արյունը մեզ բոլոր մեղքից սրբում է դրանում կասկած չունենք եւ հավատում ենք այս ճշմարտությանը բայց մենք կանչված ենք սրբության կյանքի երկինքը սրբության տեղ է այնտեղ որևէ մեղք չի կարող մտնել Հետևաբար մենք անխնապայքար պիտի մղենք մեր մեղանչական բնության դեմ։ Որն է այդ բնությունը։ Մեր հին մարդը, անձը, որի մեջ ամեն տեսակ մեղքեր իր տարատեսակներով լեց ունեն։ Եվ Աստված մեզ կանչեց այդ բանի, որ մեղքի դեմ պայքարենք։ Այո, հիմա ասում ես, որ փորձեր ես անում, ձախողում ես, շատ բնական է։ Այդպես էլ պիտի լինի։ Մեկ օրում մենք մեղքի հարց չենք լուծում, սա ամբողջ մեր կյանքի ընթացքում է, բայց կարևորը, որ մենք այդ պայքարի մեջ ընդգրկվենք։ Պայքարենք մեր հին բնության դեմ, նա մեր թշնամին է։ Եվ սնուցանենք նորը, Քրիստոսով ստեղծվածը, որպեսզի ամենքս աճենք եւ Քրիստոսի լման հասակին հասնենք։ Սա էլ մի ուրիշ առաջադրանք Տիրոջ կողմից մեզ տրված։ Քրիստոսի լման հասակին հասնենք։ Ուրիշ երկիր գաղթող մեկը ջանում է իր ունեցվածքը տեղափոխի այնտեղ, այդպես չէ։ Տունն է ծախում, եթե արժեքավոր առարկաներ ունի, ծախում է կամ իր հետ է վերցնում, որպեսզի նոր տեղը տանի, ուր ինքն է գնում, իր ունեցվածքն էլ իր հետ լինի։ Մենք երկինք ենք գնում, ինչ տանենք։ Տեր Հիսուս ասաց, ձեր գանձերը վերը դիզեք, ոչ թե այս երկրի վրա, որտև այս երկրի վրա գողը կարող է գողանալ տանել և ցեցը, ժանգը, կապական են, չէ, բա ինֆլացիա որ լինի, ունեցածդ կկործնես ամբողջությամբ, այնպես որ մեր գանձերը երկինքը դիզենք, ինչպես, գիտակցելով, որ Աստված ամեն բանի համար վարձահատուց պիտի լինի։ Եվ այդ վարձահատուց լինելու ամենա ցածր մակարդակը, դրված մակարդակ Աստծո կողմից, Հիսուս Քրիստոսի անունով տրված մեկ գավաթ ջուր անգամ իր վարձքը չի կորցնելու։ Այս սկզբունքով, եթե Տիրոջը ծառայում ենք ամենայն անկեղծությամբ, եւ ինչ որ անում ենք, մի միայն Աստծո փառքը փնտրելով, եթե մեր վրա փառք պիտի փնտրենք և վերցնենք, վայ մեզ, կորցրեցինք։ Ինչ բարի գործ որ անում ենք, եթե դրան ներշնչողը և առաջնորդողը Սուրբ Հոգին է, անենք Աստծո փառքի համար, զողություն ես անում, ժամանակդ, ստացվածքիդ զողություն անում, գիտակցի և իմացի, որ Տերը դրա համար պիտի վարձատրի, որ այն ինչ, որ մենք ունենք, ստացանք, մեր բազուկի ուժով չէ, որ ձեռք բերեցինք, այլ Աստված տվեց, մենք էլ իր համար ենք տալիս, ինչ, որ անում ես, ինչ ծրագրի համար, ինչ գործի համար, որ քու նյութականդ գործածում ես, քու ջանքդ ես դնում, քու ժամանակդ ես դնում, իմացիր, որ Տիրոջ համար ես անում. Սկզբունքը գործադրենք ամեն անգամ հետևյալն է, առաջ հոգևորը, հետո մարմնավորը, Աստված ասում է, հոգևորը փնտրեցեք և մարմնավորը բնականաբար պիտի տրվի, այսօր հավատացյալները միայն մարմնավորի վրա ծանրացած են, դրա հետևից են գնում, բա պետք է, չէ կենցաղ է, տուն է, տեղ է, բայց դու նախ պիտի փնտրես հոգևորը, Աստված գիտի ինչի պետքություն ունես և ինչ չապով։
tere inkapiti hoka. Tu mit tagnapis. Voroshake hokara, ayo, tu el ashatis, zerkeret tsalastana minasti. Mătațele vor asta zic că închis piti ugarki, ai spes, piti gavoci. Inci vor chezaniți, anajește voranes, ara, mânațați banere, tere, piti, hoca. Imanang vor, astvați, varța tuți călni bolor, nenați, ofcher vor, anchech tuțiam, ii daști meci că gorțen, că țaraen, incel vor canes, tiroci parchi, hamar toglini. Iepsi el ne, hapșta cu ciună tehni unena, Oti meci menk piti kangnen Hristosi atyana. Ev ayn zhamanak piti tegh unena gortseri khndutyun. Yegort Korintatsis 5:10 mez aydpes e asum, vasnzi petk e vor amenk sel Hristosi atyanin nerkananq, vorpesi amen meke ir marmnov arasneri pokharen arni. Sa inch e nshankum, inch vor mer zerk'e votk'e achk'e arav. Marmnov aratsner nshankum e marmni mech yegats inch vor aretsink ankam nayev mer khorurtnerov inch vor aretsink pokhayne piti arnenk inch vor gortselenk te barin yev te chare aisel ka chari hamar aratsneri hamar apashkharenk անկեղծությամբ ապաշխարենք, չլինի, որ Քրիստոսի ատյանի առջև կանգնենք և մեր առջև շարվեն և մենք ամոթով մնանք, չէ որ միլիոնավոր ուրիշներ պիտի ներկա գտնվեն հրեշտակների ուղեկցությամբ։ Ուրեմն, այս կյանքի մեջ մենք շատ բաներ կարող ենք շտկել երկին գնալուց առաջ։ Քրիստոսի ատյանը սիրելներ հավիտենական կյանք ունենալ կամ չունենալու հարց չէ։ Արդեն ունես, որ հափշտակվել ես։ Միայն գործերի քննություն է, որտեղ Աստծո կողմից արդարությամբ պիտի վճռվի տրվելիք վարձքը, վարձատուց լինելը, պսակները և ամեն բան, ինչ որ տերը պատրաստեց։ Իսկ առաջի Կորինթացիներին գրած նամակում Պողոս Առաքյալ այսպես է գրում. Առաջի Կորինթացի 3-րդ գլուխ 11-15 համարները. Որովհետև մեկը ուրիշ հիմք չի կարող դնել դրվածից զատ, որ է Հիսուս Քրիստոս։ Եթե մեկը այս հիմի վրա շինելու գործած է ոսկի, արծաթ, պատվական քարեր, փայտ, խոտ, եղեկ, ամեն մեկի գործը հայտնի պիտի լինի, քանզի օրը Երևան պիտի հանե, վասնզի կրակով պիտի հայտնվի և ամեն մեկի գործին ինչ տեսակ լինելը կրակը պիտի փորձե։ Ինչպես թե կրակը, այդ ինչպես, փայտերով պիտի վարվի, տեսնենք, ինչ է նշանակում կրակը պիտի փորձի, Աստծո խոսքը ճշմարտությունը պիտի որոշի, ճիշտեր, սխալեր, արդարեր, անարդարեր, ամեն բաներ։ Ուրեմն, մենք կարող ենք գործածել ոսկի, արծաթ, պատվական քարեր, փայտ, խոտ, եղեկ, ինչպես սա հասկանանք։ Ոսկին, արծաթ և պատվական քարերը, սրանք հոգևոր սկզբունքների վրա կատարված գործերն են։ Այն ամենը ինչ որ Սուրբ Հոգու առաջնորդությամբ եղավ։ Ներգործությունը, առաջնորդությունը Սուրբ Հոգուց եղավ։ Եվ փայտ խոտ եղեկը մարդկային անձիցանկություններից դրտված բաներն են, որոնք պիտի այրվեն։ Մենք այստեղ չպիտի որոշենք, չենք էլ կարող որոշել, որովհետև սրտը Աստված է քննում։ Ուրեմն Քրիստոսի ատյանի առջև այդ ամեն բաները պիտի որոշվի։ Եթե մեկի շինած գործը մնա, ինքը վարձք պիտի առնե։ Եվ եթե մեկի շինած գործը, արածը, շինած այրի, անիկա վնաս պիտի քաշե, բայց ինքը պիտի ազատի, սակայն այնպես թե իբրև թե կրակի միջից է դուրս ելել։ Ինձ ցավալի է, չէ՞։ Աստո դաշտի մեջ գործես, անես, ծառայես եւ այլն, եւ վերջի օրը երկնքում այդ բաները, այդ արածները ամեն այրեն։ Ցավալի մի բան է։ Տեր Հիսուս մի առակ պատմեց, երեք ծառաների առակներ, հեռու երկիր գնացող մեկը, հարուստ մարդը, որ Տեր ինքն է ներկայացնում, տաղանդներ տվեց իր ծառաներին և գնաց հեռու երկիր։
երբ որ եկավ, ասաց, ինչ որ ստացա, 5 տաղանդ է, 2 է, 1 է, եկեք տեսնեմ, ինչ է կարել դրանով, եւ այնտեղ ամենափափագելի բանը հետեւյալն էր. Ապրես բարի եւ հավատարիմ ծառա, դու որ քիչ բանի մեջ հավատարիմ եղար, քեզ շատ բաների վրա պիտի կանգնեսնեմ, մտիր քո տիրոջդ ուրախության մեջ. Ինչ չափով տրվեց քեզ, ինչ որ ունեցար, ինչ տաղանդներ ունեցար, գործածեցիր Աստծո փառքի համար անկեղծությամբ, Աստված ասում է, դրա փոխարենը պիտի առնես քեզ շատ բաների վրա պիտի կանգնեսնեմ. Ուրեմն, մենք այստեղից կարող ենք մեր գանձերը երկինք ուղարկել եւ դրանք մեր հոգեվոր ընթացքն են, մեր հոգեվոր գործերն են, մեր հոգեվոր ծառայություններն են. Մենք վերին Երուսաղեմի քաղաքացիներ ենք։ Վերին Երուսաղեմի։ Միացյալ Նահանգների քաղաքացիները հպարտության զգացում ունեն։ Իսկ մենք ինչ զգացում ունենք։ Ուրախություն, հա՞։ Ունենք թե չէ։ Հրճվանք։ Եվ սրտի թրթիրով պիտի սպասենք, երբ որ մտնենք մեր հավիտենականությունը։ Աստված այնպիսի բաներ պատրաստեց, որ մեր մտքի մեջ անգամ ընկած չեն, մեր աչքերը տեսած չեն։ Դրա համար Աստծո խոսքը ասում է. Առաջ հոգևորը, հետո մամնավորը։ Երկնայինը փնտրեցեք, ոչ թե երկրավորը։ Հայտության 21-րդ գլխում վերին Երուսաղեմից մեզ պատկերներ է բերվում, անշուշտ այս ամենը բավարար չեն, եւ սրանք շատ քիչ տրված բաներ են, որ մենք պատկերացումներ ունենանք, սակայն սրանք էլ ծառայում են այն բանին, որ մենք գիտենք վստահաբար, թե ինչեր են մեզ սպասում եւ շատ ավելին։ Կարդանք Հայտություն 21-րդ գլուխ 10-11 համարները. Եվ հոգով մեծ ու բարձր լեռան մեր վրա տարավ զիզ եւ ցույց տվեց ինձ Սուրբ Երուսաղեմ քաղաքը, որ երկնքեն Աստծո մեկիշներ, Աստծո փառք ուներ եւ անոր լուսավորությունը խիստ պատվական քարի նման էր, ակնվանի երևույթով հասպիս քարի պես։ Կարդանք 18-23-ը. Նրա պարիսպի շինվածքը հասպիս քարից էր ու քաղաքը զուտ ոսկի էր, մաքուր ապակու նման։ Քաղաքի պարիսպին հիմերը ամեն տեսակ պատվական քարերով զարդարված էին։ Առաջին հիմը հասպիս, երկրորդը շապուղյա, երրորդը քաղկեդոն, չորրորդը զմրուխտ, հինգերորդը եղեգնաքար, վեցերորդը սարդյոն, յոթերորդը ոսկեքար, ութերորդը բյուրեղ, իններորդը տպազյոն, տասերորդը քրիստապորոս, 11-րդը հակին, 12-րդը ամեթովս։ Այս ասվածները իրականում այդպես են, թե այլաբանություն են։ Իրական են։ Աստված մեր ախորժակը չի գրգռում, հետո գնանք, ասիք, բա ուր է, ասում էիր։ Մենք շատ ավելին պիտի տեսնենք։ Եվ 12 դռները 12 մարգարիտներ են, ամեն մեկ դուռը 1-1 ամբողջ մարգարիտ էր, ու քաղաքին հրապարակը մաքուր ոսկի էր, թափանցիկ ապակու նման։ Եվ դու սիրելիս, որ չես հավատում այս ճշմարտություններին, թերևս քո սրտիդ մեջ էլ խնդում ես, անգամ բացահայտել ծիծաղում ես, իմացիր, մենք պիտի գնանք եւ պիտի վայելենք այդ ամեն բաները, բայց դու էլ հնարավորություն ունես, Աստված քեզ էլ սիրում է, դու էլ կարող ես այս երկնային քաղաքացիությունը ձեռք բերել Հիսուսին ընդունի որպես քո Տերդ եւ քո Փրկիչդ։ Եվ անոր մեջ տաճար չտեսա, վասնզի Տեր Աստված ամենակալն ու գառնուկը անոր տաճարն են։ Քաղաքը արևի եւ լուսնի պետք չունի, որ զանիկա լուսավորեն, վասնզի Աստծո փառքը զանիկա կլուսավորե, եւ անոր ճրակը գառնուկն է։ Փակ Տիրոջը։ Այս ինչպիսի հիանալի բաներ կան, որ մենք պիտի տեսնենք։ Իսկ ավելի կարևոր մի բան կա, որ փափագում ենք տեսնել։ Տեր Հիսուս Քրիստոսին պիտի տեսնենք։ Իր պայծառ երեսը պիտի տեսնենք։ Նա, որ իր կյանքը մեզ համար զոհեց, նա, որ մեզ համար չարչարանքներ կրեց, խաչի վրա մեռավ, մեր գերեզմանը դրեցին, որտեղ մենք պիտի թաղվեինք, բայց փառքով
երրորդ օրը մերելներից հարություն առավ, եւ կենթանի է Հավիտյանս Հավիտենից, եւ ասավ, ես եմ հարությունը եւ կյանքը, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, Հավիտյանս պիտի ապրի։ Օրդնյալ են բոլոր նրանք, ովքեր որ այս հավատալիք ունեն, ովքեր որ Տեր Իսուսին հավատում են, բայց նրանք, ովքեր որ չեն հավատում, դատաստանի են ենթարկվելու։ Որոշումի ժամանակը խիստ կարճացած է, ամեն վարկյան կարող է հափշտակություն տեղ ունենալ, այնպես որ, եթե սիրտդ Հիսուսին չես տվել, հենց այսօր, հենց այս պահին Աստծո խոսքը լսեցիր, Հիսուս փրկիչ է, իր թանկագին արյունը պատրաստ է քո բոլոր մեղքերդ սրբելու, առանց հիշելու, մարդկանց առջև չպիտի խոստովանես, որ ասես, այնպիսի բաներ եմ արել, որ անեմ, կինս կթողի կհեռանա, այսպես ու այնպես, Աստծուն ես խոստովանում, քո մեղքերով նրա առջև արի, եւ դու քո փրկությունդ պիտի գտնես, դու էլ երկնային քաղաքացիությունդ պիտի ապահովես։ Այո, այս աշխարհի վրա շատ անարդարություններ կան, մարդիկ կան, որ ամենայն շքեղության մեջ են ապրում, եւ մարդիկ էլ կան, որ ամենավերջին ծայրահեղ վիճակի մեջ, ինչպես ասում են, miserable, ահա որ վիճակներով են անցնում, օրվա հացի կարոտ են, սակայն այս կարճ կյանքի համար որոշիչը դա չէ, ամբողջ կյանքդ խավիար կեր, լավագույն կոնյակները խմի, փարքի ու պատվի մեջ անցկացրու կյանքդ, բայց հետո աչքերդ բացես դժողքի կրակների մեջ և Հավիտյանս Հավիտենից այրվես, այրվում ես ու չես վերջանում, միշտ գիտակից ես, և մյուս կողմից մեկը Աֆրիկյան մի պետությունում, տուն չունի, դրսերում է գիշերում, վրանների տակ է մնում, ուտելու հաց չունի, բայց այս կյանքի ամենամեծագույն գանձ ունի, Հիսուս ունի իր կյանքի մեջ, նա է օրհնվածը, Մակարիոս, շատ օրհնված է, որտեւ այս կյանքի երևույթը, ընթացքը մի օր կվերջանա, և այն շատ կարճ է, ապագան, ապագան է կարևոր, այդ աղքատության մեջ ապրեց, բայց երկնքի քաղաքացություն ունեցավ, դա նշանակում է, այս երկրավոր կյանքի մեջ իր կյանքի կարևորագույն նպատակը ամբողջացրեց։ Աստված սիրելներ մեզ բանական էակներ է ստեղծել, մենք մտածող էակներ ենք, և Աստված մեր առջև դնում է կյանքը և մահը, օրդնությունը և անեծքը, դրախտը և դժողքը, Քրիստոսը և Սատանան, որ մեկին ես ընտրում։ Եթե Հիսուսին չես ընտրում, Սատանային արդեն ընտրած ես, պետքությունն ես ապաշխարության, իսկ ապաշխարը նշանակում է Քրիստոսին գալ, մեղքերը խոստովանել և մեղքերի թողություն ստանալ։ Տերը թող ամեն մեկին իմաստություն տա, նրանք ովքեր որ այս կարևոր քայլը չեն կատարել, հենց այսօր կատարեն, ովքեր էլ որ կատարել են, այստեղից է սկսվում երկնային քաղաքացիությունը, այնպես որ ապրենք այնպես, ինչպես Տերն է ուզում, իրեն հաճելի լինենք մեր կյանքի բոլոր օրերի մեջ, և այդպես թող փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, Հավիտյանս, ամեն։